Ընկերներ, հիմա մենք լուրջ օպերացիա ենք իրականացնում, հայրիկին անակնկալ պետք է տանենք։ Դե ընկերներ, մի ծափեր տվեք։ Դստեր կողմից։ Բալանա է։ Շատ ա սիրում պապային։ Սոտովի տրուպկա ենք նվեր տանում։ Շնորհավոր լինի ծնունդդ։ Իր ընտանեկան գեղեցիկ պատմություն է պարունակում այս անակնկալը իր մեջ։ Այևս մեկ քայլ, սիրո, ես դստերդ և կնոջդ կողմից է։ Ինչ կլինի սրա ետևում, այս սրա ետ... Այ ուշադիր իշ նկար, հա։ Քեզ միշտ նվերներով, անակնկալներով լի լինի կյանքդ, բարեկամս։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերով։ Ընկերներ, հիմա մենք լուրջ օպերացիա ենք իրականացնում, հայրիկին անակնկալ պետք է տանենք դստեր կողմից և իհարկե հեռախոս։ Սոտովի տրուպկա ենք նվեր տանում։ Վառել ենք մոմերը, սալյուտը։ Մեր հին ու բարի հաճախորդներից են նրանք։ Բադերին էլ նկարի հին ու բարի։ Բադերի։ Եվ եթե ձեզ մոտ հարց առաջացավ որտեղ ենք, ասեմ որտեղ ենք։ Մենք գտնվում ենք Վայրի ձորում։ Սա հանգստյան գոտի է Վայոց ձորում, Եղեգնաձորից քիչ հեռու։ Եթե ուզենաք, գրեք Վայրի ձոր, կբերի, պայմանավորվեք, եկեք ու մնացեք, բայց եկեք հանգստացեք, բայց ասեմ, որ այստեղ ազատ օր համարյա թե չի լինում։ Այդ տենց լուրջ հանգստյան, հանգստաբեր տեղ է սա։ Սպիտակ ցեն վկա։ Բա հիմա այստեղ դեղցիկներն են, ընկերներ, տեսեք, կոճից էլ փոքր են դեռ, բայց կգա պահը, կմեծանան, հաստատ իմացեք։ Ո՞ւր է կտավը։ Բարև, բարև։ Բանը, սես տանք, հա։ Սես կտանք։ Հա, տոներ ջան, լավ եք։ Նազար բարին։ Արա, բադերին նկարել են, բադերին տես։ Այս գումարը բայց տամ հետո։ Հա, հա, դե այն ես դուր միանգամից վсё։ Ինչ բադ չի, սագ է։ Скорее всего. Սագերին։ Դե իմ համար այդպես նման ուրվագծով կենդանները սա բադ են։ Գնանք, հա։ Հեսա մի րոպե։ Կտավներ, հələ լսի, անակնկալի ում կողմից է։ Հա, կտավը իրա քույրիկի կողմից։ Քույրիկի կողմից է։ Հասմիկի։ Էդ էլ Թինայի կողմից է։ Հեռախոսաբանով։ Всё։ Հետաքրքիր, ընտանեկան, գեղեցիկ պատմություն է պարունակում այս անակնկալը իր մեջ։ Բարև ձեզ։ Սիրելի եղբորս, սիրով ու երախտագիտությամբ Հասմիկից շնորհավոր 50-ամյակդ, կյանքի լույսով լի այս հոբելյանը թող լինի նոր ապրումների ու ուրախությունների սկիզբ։ Էս որ ես էս կմալով կարդացի իմ, հեսա կարդալ եմ տալու։ Երի քույրիկը մեկը Կապանում է ապրում, ցավոք չկարողացավ գալ իրա կողմից։ Հա, Կապանցի քույրիկի կողմից է, Հասմիկի, Հասմիկ էր, չէ՞ գրած։ Դե անակնկալները մեզ մոտ են։ Հա, պապ, ան Սամվել։ Սամվել, Սամվել մեր բարեկամը, մեծ աղբերը։ Նա իր ծննդյան օրը խորովածագործությամբ է զբաղված։ Աղբերեն ինքն է, չէ՞, սպիտակ մայկայով։ Կիսաթև։ Հա, սպիտակ կիսաթև։ Մեջքով է կայնած։ Փորձենք, արե իրանց գնանք, իրանց ավելի հեշտ է։ Մենք պետք է ճիշտ մոտեցում ցույց տանք անակնկալի պահերով, եւ ինձ թվում է, որ մի պայթունն էլ չէր խանգարի, չէ՞։ Մի հատ պայթունը չէր խանգարի հաստատ։ Ինձ թվում է, որ գմփիկը ճիշտ պահին պետք է պայթի Վայրի ձորում։ Վայրի ձորում, բայց մայիսյան գիլասն է։ Շատ լավն է մայիսյան գիլասը։ Հա։ Տեսեք ինչ գեղեցիկ ջաղացի քար է։ Այստեղ ընկերներով նստում, ուտում, խմում են։ Լրիվ ռազմետկա է լավ։ Հնդե ա, չէ՞։ Դե, դե, ընկերներ, մի հատ ծափեր տվենք։ Միշտ ես որդուդ ներել դուն հայրիկ, սխալներ եմ արել, միշտ ես որդուդ ներել դուն հայրիկ։ Շնորհավոր ծնունդ, մեծ ծափեր։ Էս Յանը մետիշ ծափեր էր որ, հա։ Էդ ինչ է։ Ձենը, ձենը, ձենը իջացրու։ Թող ծափեր տան, բարեկամս։ Շնորհավոր լինի ծնունդդ։ Գիտես ինչքան մարդիկ են ուրախացել։ Ծափ տվողները երկու այդքան ուժեղ հարգում ու սիրում են քեզ։ Ապրեն, ապրեն։ Բայց անակնկալ է, ծափ տվողներից մի երկու հոգի են արել։ Հա, շատ բարդ հարցեր եմ տալի։ Դե լավ, դե ռուսերեն լավ ես, չէ՞։ Չէ, Չէ։ Ուրեմն չես ասի ռուսերեն, հələ ստե տես ինչ ա գրած։ Էս ա հայերեն այս։ Հա, լավագույն։ Պրոստը բան է, էլ կլեմով ա գրած։ Լավագույն հայրիկին։ Բա, բալանա է։ Շատ ա սիրում պապային։ Ապրեն, Անես նվեր ունես, որ հավեսով նվեր։ Մի հատ երազանք պահի չիր, բայց ծափեր կտակ, էլի անպայման այն նորվա ձևի չէ, ավելի բարձր։ Քաշել, կյանքը տես մաշել, իմ հայրիկ։ Թինա մտ պաչի պապային։ Մտարի, արի գրկի։ Սխալներս ներիր, ինձ փոքր համարիր, հայրիկ կյանքս քեզ։ Միշտ սիրված լինես այսքան, քեզ շատ-շատ սիրում են, առողջ լինես, լավ լինես, իրաց կողքից անպակաս, քաղցրությունը տվեցինք, տեսար։ Բայց էլի մարդ կա անակնկալ արած։ Թե շարունակեմ քո անակնկալը, ոնց անենք որ լավ լինի։ Չէ, հələ բան հանտուր են մի անակնկալը։ Այս մի անակնկալը, հա։ Այս մի անակնկալը հանենք։ Երևաց։ Չէ։ Չէ։ Լսի, ինչ կլինի սրա ետևում, այս սրա ետևում։ Երև մեր նկարները կլի։ Չէ, էսի նկարը, բայց սրա ետևում ա քո նվերը, որը որ քո նաև սիրելին ա տվել, որ միշտ իրար հետ կապի մեջ ելեք, էլի։ Էս աչքից տունը կռուտի տես արա, ասել ես հեռախոսս չի աշխատում, հա։ Զանգել ա չես պատասխանել։ Կախես էլ, բեբի։ Հա, դե, դա լավ, էլ չես կարող խաբես, պրծավ, ծափեր տվեք։ Սիրուն աղջիկ քեզ սավանել են, քո աչքերը կյանք ու հույս են։ Ես դստերդ և կնոջդ կողմից է։ Այսինքն սա նշան է, որ հիմա կինդ պետք է գա պաչելու, գրկելու։ Հա, հա, արի, արի։ Վում եմ սերս վգա, իմ սերը քեզ վգա, քեզ պես սիրուն աղջիկ չկա, սիրուն, սիրուն չկա, քո աչքերում սերն իմ գտա, իմ սերը ես գտա։ Բա, էս պայթունից հետո միայն ես էս մի նվերը կտամ, էս մի նվերը խոսացող է։ Էդ ես պիտի չասեմ իմ կողմից է, դու պիտի կարդաս, ու նոր որ ես կարդում եմ, ահագին կմկմալով եմ կարդացել, չես մտածում առասա, կաս մտքիդ մեջ կարդաս, բայց միտքեն ա, որ այս ամեն ինչը հաթատ տենաս։ Սիրելի եղբորս, սիրով ու երախտագիտությամբ Հասմիկից, շնորհավոր 50-ամյակը։ Սիրտս ճանաչեց քեզ Նոր ապրումների ու ուրախությունների սկիզբ։ Միշտ նոր ուրախություններ ու ապրումներ ունենաս։ Քույրիկիդ կողմից է անակնկալը։ Ծափեր տվեք։ Եվ արի արդեն բացենք։ Հերիք էլա բոլ էլա պահեմ ձեռս։ Կապանից, կապանից, չէ, կապանից, կապանից, հա։ Ապրի քուրիկ։ Այնպես ճաղի պատառի, այսպես քաշ տենագործ է բաց։ Այս կա, է։ Հա էլ։ Հա, ձևերը սովորել ես։ Դե վсё, արդեն էլ մնացածը դու ես բացում։ Էս մի նվերը կպահես, էս սա կարևոր է։ Մենի կպահեք։ Այս էս մատովս ցար էս։ Օպ։ Հա, դու եղունգ ունեիր։ Ո՞ր նկարդ կլի քո կարծիքով։ Հա, արդեն պարզ է մի քիչ։ Իհարկե, գեղեցիկ ընտանեկան նկար, հələ հենց հիմա, նայեք, ուշադիր ինչ նկար է, Այսենց եկեք պապայի ու ամուսնու կողը։ Թինա կանգնի, դուք էլ եկեք, միավորումը անենք ու գնանք։ Ահա, էսա, էսի ուրիշ է լավ։ Էսի ուրիշ նկար է լավ, էսի ուրիշ քաղցրություն է։ Դե էս նվերդ քեզ միշտ նվերներով Բարեկամս, Ես գիլաս ուտեմ էլի։ Հո! Արե նկարի, էլենդե, էլենդե ինչ հավաքվել են առանձին, մատ։ Չէ, չէ, կայնի, կայնի։ Նոր ինձ հորդորում էիր չուտել, դու ուտում ես, հա։ Թողեք, թող հասնի նոր կերեք, ամոթել է։ Լսի, բայց փոքր կտոր էլի։ Հա, հեսա Վարդան։ Արի գնանք խորոված սարքենք, կես ինձ, կեսը քեզ։ Հիմա մենք ցույց կտանք ինչպես են խորոված սարքում, հենա։ Հենա։ Արի ախպերս, բայց։ Մի բրանց քաչ տամ, էլ Դե արա ախպեր, բա։ Ես չեմ խմել, ես խմող չեմ։ Դե ձեզ լավ որ մենք գնացինք, շնորհակալ ենք մսային հյուրասիրության համար։ Հոպա, հոպա, հա։ Մենք գնում ենք ուղիղ Շատավան։ Շատավան, սպասեք մեզ, գալիս ենք։ Հա, գնա ավտոյից տակից, հոպ, հոպ, գնա։ Աստծո կենա մեր վենեկով, մենք էլ բարձում ակուր հայացքով, քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին, լույսը մեր մեջ Գնաց։ գալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգության բային։ Բայ։